չի կարծիքի թայտնել, որը որի դեր շատ զարմացած են մասնավորապես ասել եք, որ դատախազությունը գործադիրի մաս է, հա, ինչի հետ է սա կապված եւ նման տեսակետ հայտնել եք թե ոչ։ Եվ վրդովվեց, որ եթե այսպեսի տեսակետ է հայտնում, ես ինչպես կարող եմ կողքը որպես իրավաբան ասել։ Դե ճիշտ ասած կոն կամ դեմք դրվում հետ կապված կոնկրետ Պալ Պետրոսյանի մասով առանձնապես պատճառ ինձ թվում աշխատեց չէր, բայց այստեղ ուրիշ բան կա, գործադիր իշխանություն, ասենք բացառման կանոնով պետք է առաջնա, եթե դա դատական իշխանության կամ որենց դի իշխանության հաս չի, դա գործադիր է, ընդհանրապես դատախազության գործառույթները, եթե նայի, դրանք կլասիկ գործառույթներ, գործադիր գործառույթներ, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության դատախազության նկատմամբ վերաբերմունքը էականորեն թերապետված է ռուսական կայսրությունում դատախազության կառույցի ունեցած դերով, որը որոշ մասով պահպանվեց նաև Սովետական Միությունում, Սովետական Միությունից հետո եւ Հայաստանը անկախացավ, հիշում եք, դատախազությունը իր գործառույթները գրեթե ամբողջությամբ պահպանեց, մինչեւ ինչ որ մի պահ հետո դատախազական վերահսկողությունը այլ ոլորտների նկատմամբ կամ նախաքանությունը եւ պետական մեղադրանքը կամ պահպանվեց, եւ դրանով հանդերձ էլ առավել դատախազությունը գործադիր իշխանության մարմնի կարգավիճակին մոտեցավ։ Սա ոչ մի զարմանալի բան չկա։ Ձևականորեն սահմանադրություններում եւ օրենքներում դատախազությունը երբեմն դասվել է դատական իշխանության մարմինների շուկա, բայց սա տեսական վեճ է, որի մասնակիցների մեծամասնությունը հակված են, որ դատախազությունը առասել դատախազական գործառույթը գործադիր իշխանության մաս է, պետությունների զարգացած արդարադատության ավանդույթ ունեցող պետությունների մեծամասնությունը դատախազությունը ոչ միայն դիտարկվում որպես գործադիր իշխանության մաս, այլ նաև մտնում է գործադիր իշխանության կառույցների ներքո։ Ասենք դիկորյան նաև զարգացած է։ Ես զարմանալու ոչ մի բան չկա։ Ես զարմացած եմ